Մարտիրոջ։ Ամեն։ Ուրախ եմ բոլորի ձեր մեջ։ Երևի չեք հիշում, բայց ես հիշում եմ։ Ստեր եղել եմ ես, բայց ստեր ճաշարան էր, դեռ փակ էր։ Այսօրվա նյութը, որ պիտի խոսենք, շատ կարևոր է, բայց սրա մասին շատ հաճախ չեն էլ խոսում անգամ։ Անգամ ուշադրություն չեն դարձում։ Տեսեք, խոսքը պիտի լինի վարդապետության մասին։ Եղբայրը, որ խոսում էր լեռան քարոզի մեջ, խոսքերից էր ասում։ Երբ Հիսուս լեռան քարոզը վերջացրեց, այն ժողովուրդ, ովքեր որ եկել են, տեսեք ինչ ասաց։ Մատթեոս 7:28-ն ասում։ Ու երբ Հիսուս լռեց այս խոսքերը, ժողովուրդը կզարմանար ամոր վարդապետության վրա։ Որովհետև ասում, վասը իշխանություն ունեցողի պես կսովորեն, ոչ թե դպիտների պես։ Այսինքն, մենք լեռան քարոզը լավ գիտենք, եթե լեռան քարոզը երբ կատարեն, բակ կատարելությունն է դա։ Երբ որ Հիսուս խոսում էր, այս արտահայտությունն ասեց. Եթե ձեր արդարությունը դպիներում փարսեցնենց, ավել չլինի, ոչ թե նրանց նման, այլ ավել։ Եվ բաներ կա, որ նրանք առաջ անգամ են լսում, որը օրենքի վարդապետության մեջ չկար, ոչ Մովսեսը դեռ սորվեցրել, ոչ իրենց ուսուցիչները, ոչ էլ տաճարում են այդ բաների մասին խոսում։ Ինչի համար, երբ կարդում ենք Հովանու ավետարան 7-րդ գլխի մեջ 16-17 խոսքը, տեսեք Հիսուսը ինչ ասում։ Հիսուս պատասխանում ամոթը սա։ Իմ վարդապետությունը իմս չէ, ապա զիս խրկողին է։ Եթե մեկը կուզի անոր կանքն է, պիտի գիտնա այս վարդապետության համար, արդյոք աստուծում է, թե ես ինքիր մեն կխոսի։ Այսօր վերջին օրերի մեջ այնքանը վարդապետություններ կան։ Բոլորն ճիշտ են։ Այս ժամանակ հրյալ էր ասում, օրենքի վարդապետությունը ճիշտ է, բայց Հիսուս խոսում էր երկնքի մասին։ Ասում է այն վարդապետություն, ինչ է վարդապետություն, այն խոսքը, որին պիտի հավատաս և կատարես։ Այսինքն այն խոսքը Հիսուս ասում է, որ ես խոսում եմ, այդ ինձ չի, ես ինքին մեջ եմ խոսում, Հայրը, որից ղրկեց, նա պատվիրեց դա խոսել։ Որտեղ օրենքի մեջ երբեք երկնքի մասին խոսք չկա, օրենքի վարդապետությունը երկրի վրա էր, և ամբողջ հրեա ժողովուրդը օրենքը լավ գիտեր, թե կուշ չեր կատարում, բայց գիտեր, բայց երբ Հիսուս խոսում էր երկնքի մասին, երբ հիշում եք Հովհանես Մկրտիչը ոնց սկսեց, ասեց, ապաշխարեցեք, երկնքի թագավորությունը մոտեցած է։ Նայեք, եւ մկրտության մասեր խոսում, երբ կարդում ենք Եբրայցիների 6-րդ գլխի 2-րդ խոսքը, տեսեք ինչ ասում։ Եբրայցիների առաջի խոսքից կարդա, որ հասկանալ լինի։ Սիրելիներ, օրինակ արտահայտություններ կա ցեցան։ Տղատ ասենք հավատացյալա կամ ընտանիքդ հավատացյալ, կարևոր չի ուրա գնում, կարևոր որ եկեղեցիա գնում, կարևոր Աստծո գնում, այդպես բան չկա։ Կան տեղեր, որ լավա չգնա, տունը մնա, օրինակ սուտ վկաները, մորմոնները, որոնք սարսափելի բաներ են անում, որոնք մոլորեցնում են, մոլորված են իրենք, լավա ոչ պիտի չկա, որ հույս կա ապաշխարելու, իսկ դրանցից հույս շատ քիչ կա, որտեղ հակառակորդը նրանց տիրել է, նրանց վարդապետությունը երկնքի հետ գործ չունի։ Բայց Պողոս առաքյալը 6-ի առաջին խոսքից այսպես է. ուստի Քրիստոսի վրայով նախնական սովորույթներ ձգելով կատարյալ ինքը, այսինքն վարդապետության հասկացողը կատարյալ պիտի հավատք ունենա, կատարյալ պիտի վստահի Աստծո խոսքին։ Եվ ինչ ասում, առանց նորեն հիմ ձգելու մեռած գործերն ապաշխարելու, առաստված հավատք ունենալու, մկրտությունների վարդապետությանը, մենք դրա մասին պիտի չխոսենք, նախ պիտի իմանանք ինչ բանա վարդապետություն,
Հետո եթե առիթ կլինի հետագայում խոսքի մկրտությունների մասին։ Հովհանես մկրտիչը, երբ որ նրանք սպասում են, որ Հովհանես մկրտիչը ինչ-որ իրենց օրենք պիտի սովորացնի, բայց զարմացավ։ Ասեց, ապաշխարեցեք երկնքի թագավորությունը մոտեցել է։ Հիսուս երբ քարոզում էր, նրա քարոզությունը միայն երկնքի մասին էր, օրենք չէր ասում, որտեղ օրենքը նորից էր կրկնում, երկրի վրա ապրելու համար էր, երբ օրենքը կատարես, երկրի վրա պիտի հաջողություն ունենա, բայց Աստծո խոստումը հայր ուղարկել էր որդուն երկնքի մասին։ Դրա առասպա ոչ մեկը հորը տեսած չէ միայն որդին, և ոչ մեկը որդուն տեսած չէ իր փառքի մեջ, միայն հայրը։ Եվ հայրը ուղարկեց այդ վարդապետությունը, և այսօր էլ Աստված իր խոսքով ուզում ենք այդ վարդապետությունը սովորենք, այդ վարդապետությունը լսենք, այդ վարդապետությունը ընդունենք և ապրենք այդ վարդապետության մեջ, այսինքն երկնքից եկած խոսքի մեջ ավետարանում, այսինքն այն բարի լուրը։ Աշխարհում շատ տեսակ ազգեր կան, քանի տեսակ, բոլորը ունեն Աստվածաշունչ, բայց միայն հայերենն է, որ ճիշտ է, Աստվածաշունչ, ռուսերենը Բիբլիա, ԵՄԳ, Հոլի Բիբլիա, տարբեր բաներ կան, վատ չէ, բայց ճշմարիտը Աստծո շունչն է սա, որտեղ շունչը փրկեց ռումների մեջ եւ կենթանի հոգի է նա, և այդ շունչը այսօր մեզ խոսում է, այսա իր ուղարկած խոսքն է, որ մեզ պիտի երկինք տանի։ Եթե այս խոսքի մեջ չունենք, մենք երկնքի հետ գործ չունենք։ Նայեք սերներ, Գործ կարագիլոց 2:42-ը, երբ աշակերտները Հիսուսի մոտ սովորեցին Պենտեկոստեից հետո, Աստծո հոգին եկավ և բացեց այդ իմաստը երկնքի թագավորության։ Շատ անգամ, երբ Հիսուս խոսում էր դրա մասին, անգամ Նիկոդիմոսն էր, որ գամաղելի ոտքը մեծացած էր, եկավ ասեց, «Վարդապետ, դու ուրիշ բաներ ես խոսում, որ մենք չգիտենք»։ Եվ Հիսուս ասեց, «Դրա համար պետք է մարդ նորեն ծնանա»։ Վերստին ծնունդ ունեցող մարդու մասին է վարդապետությունը։ Աշխարհը շատ ավանդույթներ ունի։ Մենք հայ ենք, մենք ունենք մեր ավանդույթը, ասպա դու հայ ես, պիտի ավանդույթով քայլես, ոտես բան չի ասում Աստծո խոսքը, Աստծո խոսքը մեզ ասում է, դու պիտի ապրես ավետարանի խոսքով, այսինքն այս վարդապետությունով, որ Քրիստոս երկնքից բերեց, եւ առաքյալները մեզ սովորեցրեցին։ Դրա համար առաքյալների եւ մարգարեների հիման վրա է շինված այս ավետարանի խոսքը, այսինքն ինչ որ նրանք լսեցին Հիսուսից, ինչ որ Հիսուսը լսել էր որից, նա փոխանցեց առաքյալներին։ Մենք քաչ գիտենք հանրապետական աղոթքը, Հիսուս ինչ ասեց, «Հայր, անոնք, որոնք ինձի տվիր, ես անոնց սպայեցի քո խոսքով»։ Այսինքն երկնքի խոսքով։ Եվ հիմա ով նրան պիտի խոսեր այդ խոսքը, և ով որ լսի և ընդունի, մեկը լա, ինչպես մենք մեկ ենք, մենք այսօր Աստծո հետ մեկանում ենք։ Երբ հաղորդության ենք մոտենում, սա վարդապետությունը հաղորդությունը, սերեր ոտնալվան վարդապետությունը, ինչի, որտեղ Հիսուս ասեց, «Եթե ես օրինակ, որ դուք չնեք, իմ հետ բաժին չունեք»։ Թե ուրիշները ինչ են կարծում, խորհուրդը, այդ ինչ կարևոր է, 21-րդ դարը, չեն հասկանում։ Նրանք երկնքի հետ կապ չունեն, իսկ երկնքի հետ կապ ունեցողը հաղորդությունը պետք է կատարի այնպես, ինչպես Պողոս առաքյալը ինչ ասում. «Ես մարդ եմ չարի»։  Ո՞նի ծարի։ Հիսուս Քրիստոսի ծարի, երկնքի ծարի, և այն հաղորդում եմ ձեզ։ Եվ մենք հաղորդության ժամանակ մեկանում ենք մարմնի ու այգուտի հետ, և սա վարդապետությունը, և սա պետք է կատարել այնպես, ինչպես Աստծո խոսքն է ասում։ Եթե տեսեք, ասում է, որ նրան առաքյալներու վարդապետության հետ է, երբ որ եկեղեցին հիմնվեց Պենտեկոստեն 3000 հոգի, երբ դարձի եկան,
ասում են նրանք առաքյալներու, այսինքն առաքյալները նրանց ինչ են սովորեցնում երկնքի արքայությունը։ Հիշում եք Հիսուս հարությունից հետո 40 օր ու գիշեր գրած է ինչ են սովորեցնում աշակերտներին։ Հրաշքանեք, հա՞, սովորեց խոսում են երկնքի թագավորության մասին, որովհետև երկնքի մասին մեկը չի կարա հասկանալ, եթե վերստին ծնուն չունենա։ Նիկոդիմոսին դասը դու մարդապետ ես միջին, ես միջին։ Երբ որ նա բացատրեց, Նիկոդիմոսը ընդունեց, եւ այդ մարդապետությունն ընդունեց, եւ գնաց Հիսուս հետ։ Եվ շարունակությունը ինչ ասում, տեսեք, Ռոմեացիների 6:17-ը, երբ որ կարդում ենք, Ռոմեացիների 6:17-ը, տեսեք ինչ ասում։ Մենք գիտենք, որ ռոմեացի կռապաշտ էին, նրանք այնքան չասպասներ ունեն, Զևսը, Յուպիտերը, նրանք երկրպակում էին։ Գործ առաքելեցի, ոչ Պողոս առաքյալը, խորագետ ասում, չէ՞։ Ես տեսա, որ դուք ասում եք կրոնասեր եք, կրոնը ուրիշա, հավաք ուրիշա, ծենել, օրինակ կրոնը բուդիստները կրոնավոր են, ասեք կրոն կա նրանք, ասեք հնդկական տարբեր տեսակ կրոններ կա, Իսլամը, մահմեդականը, դրանք կրոն են, բայց մենք կրոն չենք, մենք հավատքի մարդիկ ենք, մենք կենդանի Աստծուն ենք հավատում, որը երկնքից բերած խոսքեր ամես խոսել, եւ դրա համար ժողովուրդը զարմանում էր, ասում է, այս մարդը իշխանություն ունի, այսինքն երբ նա խոսում է իշխանությունից եւ դեպերի վրա էլ իշխանությունը վախենում էին, ծովը երբ որ ալեկոծվում էին, չէր ասում խնդրում եմ դատրի, ասում է, ես սաստում է, այսինքն բոլորը ենթարկվում էին, այդ վարդապետությունն էին առաքյալները տեսել, եւ այդ վարդապետությունը իրենք շարունակեցին, նրանք էլ չար ուժերի դեմ մեծ հաղթություններ են տանում, եւ այսօր են մեզ ատրված դա, եթե դու կատարում ես Աստծո խոսքը, եւ կարդում եմ 6:17-ը, տեսեք առաքյալը ինչ ասում, բայց գողություն Աստծո, որտեղ դուք մեղքի ծառա եք, երբ են մեղքի ծառա, երբ որ կուրքերի էին երկրպակում, երբ որ կռապաշտությունը իրաց ամենասիրած բանն էր, եւ մեծ ուրախություններ, քեֆեր, դիվային բաներ մեղքի մեջ էին, շատ սարսափելի մեղքի մեջ էին, բայց ասում է առաքյալը գողություն Աստծո, որ թե դուք մեղքի ծառա եք, սակայն սրտած հնազանդեցաք այն վարդապետության գաղափարին, որ ձեզի հանձնվեցավ։ Ինչ գաղափարի մասին է խոսքը, Քրիստոսի գաղափարին, Քրիստոսի սովեցուցած խոսքերին, եւ Ռոմի եկեղեցին ընդունեց, որ կռապաշտությունը ունայնությունը, փուչ բաները, եւ Երեմիայի մեջ այսպես է գրած, Երեմիայի 18-ը, նայք ինչ ասում, անոնց կրոնքը, չի ասում անոնց հավատքը, հավատքի կրոնքը, փայտեր պաշտում, փայտը հավաքում են, չասպատերը սարկում մնացածը խորոված են, ասում է անոնց կրոնքը, առոնց կրոնքը ունայնության վարդապետություն է, պայտ է, բայց մեր հավատքը նույն է ռոմեացիների կրոնքը, ունայնություն է, չերևած առասպելների էին հավատում, որը ոչ եղելա, ոչ կա, ոչ էլ կլինի, որտեղ դրանք մարդկային կամքի հնարած է, ինչ տարբերություն կա, օրինակ կրոնի եւ հավատքի մեջ, կրոնը երբ որ նրանք ստեղծում են, օրինակ մեր մոտ կա բուդիստական եկեղեցի, մենակ դերած ինչքան գարշելի տիպեր կան, հերեսով կանայք, գիտես ինչի են դրանք դես չարանում, ասում որ սատանան տեսնի վախենա,
Սա իրականություն է մասը, իրաց կարողքի մեջ սա դկա գեշ մի հատ կինա նստած, տենաս գվախենաս, մեծ առել, ինչի որ սատանա տենա վախենա։ Տեսեք, ասում անոնց կրոնքը ունայնությունը, փուճը։ Նրանք, ինչ որ իրանց կրոնքի մեջ գրված է, իրանք են գրել, որ եթե գալիս ես, պիտի սեծ անես, բայց մենք մեր հավատքը երկնքից եկած է, ինչ որ Աստված է ասում, նա ենք անում։ Սա ճշմարիտ վարդապետությունը։ Եվ դրա համար, երբ որ մարդում եք Մատթեոս Ավետարան 15-րդ գլխի 8-ից 9 խոսքը, ես ուզում եմ կարդամ գրքի մեջ, ոչ թե ինչ որ ես հասկացել եմ, դա եմ ասում, այլ ինչ որ կա գրած, ես դա եմ ասում, եւ մենք պետք է դա ընդունենք, որտեղ գրված է 15-ի 8-ի 9-ը, նայեք ինչ ասում, այս ժողովուրդը ում մասին է, հրեաների մասին է խոսքը, միայն շերտունքներով զիսկը պատվեր, բայց իրենց սիրտը հեռացավ, զատված է ինձ մեջ, պարապտեղը զիսկը պաշտեն, մարդոց պատվիրած բաները իբրև վարդապետություն սովորեցնելու։ Այսօր նույն բանը կատարվում է Հայաստանում, նույն բանը կատարվում է աշխարհի տարբեր տեղերում, հայկական տաճարներ կան, մեր լուսավորչական, նրանք սովորեցնում են մարդոց վարդապետում, մեր պապերը, ես վերջերս մեկ հետ էի խոսում, ասում եմ, միթե մեր պապերը սխալն են, ասեմ, երբեք, մեր պապերը աղոտքն է, որ այսօր ճշմարտություն կա, մեր պապերը ճիշտ են պաշտել, բայց իրան փոխել են դարերի ընթացքում, փոխել են պաշտամունքը։ Եվ մարդոց պատվինածը դրել են, գրել են, ընդունել են, եւ ավետարանի խոսքը չեն ընդունել, չեն ընդունում, եւ այսօր էլ ասում են, մենք որ հայ ենք, մեր ավանդույթը սա է, օրինակ այսօր մեռելոցը, այդպես բան չկա Աստվածաշնչում, մեր ավանդույթն է, մեղ չի, բան չունեմ ասելու, չեմ ասում, սխալ եք անում, էդի բան կա, բայց երբ գնում ա պաշտամունք ավանդույթի, այսինքն գնում ես նկարները համբուրում ես, գնում ես քարերը համբուրում ես, դա ունայն վարդապետությունը, եւ դա չի գրած ավետարան մեջ, եվ մենք չենք ընդունում, եվ հրեաներն են, եվ որ տեսա, տեսեք ինչ ասես, նորից եմ կրկնում, 8-9 խոսքը, ասում ա, որ 15-ի, ութինը խոսքը, նորից եմ կրկնում, այս ժողովուրդը, հիմա վերցնենք մեր վրա, մեր աստեղի, այս քահանաները սենց ասելի, միայն շրթունքներով են Աստված պաշտում, իրանց սորվեցրածը մարդկային կրոնք, ես չեմ վախենում, որ ասում եմ, ես հայ եմ, բայց ես ունեմ մի վարդապետություն, որը ավետարանն է, եւ ես սա ընդունում եմ, այս ավետարան ճշմարտություն, եւ շարունակությունը ինչ ասում, Եփեսացին 4:14-ը, որ մենք կարդում ենք, տեսեք Պողոս Առաքյալը ինչ ասում, Եփեսացին 4:14, որպեսզի ալ ասկի հետո տղա չլանք, երերված, երերած ու վարդապետության ամեն հովերեն աստին անդին տարբուրվելով, մարդոց խաբեությունը, որոնք խորամանկության խաբերը կմորոզեցնեն, հապա սիրով ճշմարտություն հետևելով ամեն բան անով աճեն, որ է գրում այսինքն Քրիստոս, տղա չլակ, երեխան մարուկ է, տղա է, չէ, ինչ ասես հավատում է, որտեղ չի իմանում կյանքի քաղցրությունը, չի շփվել աշխարհի այդ քաղցրության հետ, այդ կարողության հետ, հենց ու պատանի է, բայց երբ մեծանում է, դրաման առաջին ասում է, տղա է, տղայի պես կմտածե, բայց հիմա այլ եղավ, այսինքն հասկանում եմ, եւ դու ասում ես, որ այսօր շատ հավատացյալներ ունեն, ինչա այս խոսքը ասում, որտեղ այսօր շատերը չգիտեն այս վարդապետության հիմքը որն է, չգիտեն ինչի համար երկրից եկած այս վարդապետությունը առաքյալները ստիպում են, ասում են,
աղոթում են դրա համար, որ այդ վարդապետությունը պահե, մենք հիմա էլ իր տերը կկարդան, եւ ինչ ասում, Կողոսացիս 2:8-ը նայեք ինչ ասում. Զգուշացեք, չնա թե մեկը ձեզ գերի դարձնե փիլիսոփայության ու փուչ խաբեցնով. Այս վերջերս մենք տեսնում ենք շատ գիտնականներ, մեծ աշխարհաչափ գիտնականներ հավատքի են դարձել։ Քրիստոս էր պաշտում, բայց նայեք սատանայի գործը, ասում է ես ընդունել եմ Քրիստոսը որպես Աստված, բայց ասածաշուչի մեջ բաներ կա, որ սխալը գրած, ինքը որպես գիտնական իր հասկացողությունով դա սխալ է, օրինակ, ասում է Աստված 6 օրում չստեղծեց երկիրն ու երկիրը, չէ՞ որ Պետրոս առաքյալը ասում է, մեկ օր Աստծո առջև 1000 օր է, 1000 օրը մեկ օր, բայց մենք կարդում ենք քանի տեղ, որ աստվածաշունչը մեզ պարզ ասում է, Աստված 6 օրում ստեղծեց, 7-րդ օր հանգստացավ, այսինքն սրանից ուրիշ խոսակցություն, փիլիսոփայություններ են, մեկ ասում է մի միլիոն տարի է, մեկը ինչ համար, դրա համար Ռոմեացիների 1:18-ը ինչ ասում, Աստված թույլատրեց մարդ գիտությունով Աստված ճանաչել, այսինքն մատերիալով, ասենք, քննում են, տեստում են, այս սարը 100,000 տարի է, ով կարա ապացուցի, մեկը մենք չենք հասկանում, այդ խոսքը իրանք ընդունում են, փիլիսոփայությունը, բայց որ ավետարանն Աստված 6 օրում ստեղծեց, կասկածում են, ինչի համար, դրա համար առաքյալը զգուշացում է, չնա որ մեկը ձեզ խաբե, այսօր մենք արթուր պիտի լինենք, եւ շարունակությունը ինչ ասում, փուչ խաբեցնող մարդկային ավանդության պես է, ու այս աշխարհի սկզբունքը պես, ոչ թե Քրիստոսի վարդապետության պես, աշխարհի սկզբունքը ո՞րն է, աշխարհը մատերիալ է, պետք է տենա, երևույթը տեսնի, մենք անտեսանելին, ինչպես ենք տեսնում, հավատքով Սուրբ Հոգին գալու մեջ մեզ խոսում է գալիքների մասին, Հիսուս եկավ, Հիսուսի վարդապետությունը երկնքի թագավորության մասին, երկնքի թագավորություն ձեր ներսից պետք է սկսի, այսինքն քանի մենք երկրի վրա ենք, այդ թագավորությունը մենք զգում ենք, եթե մեկը երկրի վրա չզգա, որ ինքը երկնքի թագավորության անդամ է, նա ոնց կարա երկնքը մնալ, որտեղ չի հավատացել այս վարդապետությանը, այլ փուչ խոսքերին հետևելով մարդիկ ընդունել են այն, ինչ որ մարմնավոր եւ մարդկային, եւ դա գրած է մարմնավոր եւ դիվային, որտեղ նա ավետարանից դուրս է, ինչ որ ավետարանից դուրս է, մեզ համար անընդունելի է, եւ շարունակություն այսպես ասում, առաջին Տիմոթեոս 4:4-6-ը կարդա, առաջին Տիմոթեոս 4:4-6-ը. Բասսի, Աստծո ամեն ստեղծածը բարի է ու մերժելու բանը չկա. Եթե գողությամբ ընդունեք, քանզի Աստծո խոսքովը ու աղոթքովը կսրբվի, այս բաները եղբայրներուն հիշեցնելով Հիսուս Քրիստոսի բարի պաշտոնյանը պիտի լաս ու սնամիս հավատքի խոսքերով եւ այն բարի վարդապետությունով, որոնք հետևեց ար, Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասորացնում, ինք ասում է դու Աստծո խոսքով ծնա, օրինակ հիմա մեր մոտ շատերը կան, ասենք ստեղ է կան ադվենտիստեր 7-րդ օրվա շաբաթապահները, իրաց մոտ էս արտահայտում, երբ շատ մեր մոտ կար հավատացաններ, որոնք օրինակ խոսիմիս չեն, ինչի, որտեղ ասում է գրածը, բայց ստեղ ինչ ասում, ամեն բան աղոթքով սրբվում է, մարդիկ մարդկանց փիլիսոփայության, մարդկանց գաղափարները ընդունում են, բայց Աստծո խոսքը ինչ ասում, որտեղ ինքը չի հավատում իր առած աղոթքին, մի անգամ մենք աղոթում ենք, ասել դրբանը, աղոթում է, Տեր օրդներ սեղանը բացի այս խոզի մսից, նայ, այս մարդը վախենում է այդ վարդապետությունը Քրիստոսի, նա չի կարա ընդունի, ինչի
որովհետև հինուխտում գրածը շատ բաներ է գրած։ Իմ ասածս ի՞նչ է, բայց մեզ ի՞նչ ասում։ Մերժելու բանը չկա, եթե գողությամբ ընդունվի։ Սա ո՞ւմ ասում։ Առաքյալը աստծո խոսքն ասում։ Սուրբ Հոգի բացելով եւ մարդիկ ոչ մի ախոս մի շատ բաներ կա, որ այս կարելի այն չի կարելի։ Ինչ որ դրված ասում աղոթքով, երբ մենք աղոթում ենք, շատեր են անգամ թուրավորել են ճաշը։ Բայց ես աղոթք ենարի կերել եմ սпасել եմ որ պետք է դրեմ։ Բայց Աստծո խոսքը զորավոր է, ուժ ունի։ Աստծո խոսքին վստահելով խոսքը ապացուցում է, որ ինքը ճշմարտություն է։ Եվ այդ խոսքը երկնքից եկած խոսքը այսօր մենք ընդունում ենք։ Եվ երկրորդ Տիմոթեոսի 2:4-ը կարդալ, տեսնենք ինչ ասում։ 2:4-ը։ Երկրորդ Տիմոթեոս 4-րդ գլխի 2:4-ը։ Խոսքը քարոզե մտադրությամբ, գործին պարտե, ատենին եւ ատենեն դուրս, նայեք, հանդիման է, սաստե, հորդորե ամենայն երկայնամտությամբ ու վարդապետությունով։ Վասսզի ժամանակ պիտի գա, որ ողջամիտ վարդապետությունը պիտի չհամբերեն, հապա հաճելի բաներ լսելու մարմանջով իրեն ցանկությունները պիտի դիզեն իրեն, եւ ճշմարտություններ ակաշնի պիտի դարձնեն ու առասպեն իրեն եթե պիտի բոլորին։ Այսօր մենք տեսնում ենք, մարդիկ իրեն սրտի ցանկությամբ վարդապետությունները դիզեն։ Եկ գիտեք մեկը ինչ ասում, շատ հետաքրքիր ծիծաղելի է։ Ասում է, չէ՞ որ գրքում գրած է, Հիսուս այն բաներն արեց, որ գրքի մեջ գրած չի։ Այսինքն ինքն ինչ ասում է, գրքի մեջ գրած չի։ Նայ, որտեղ է գալիս։ Որը սա մարմնավոր փիլիսոփայություն է, որը անընդունելի է։ Իսկ Աստվածաշունչը երբ որ վերջանում է, այսպես է գրած. Ով որ այս գրածներին կամ ավերծրել, կամ բացեցնե։ Մենք ինչ որ խոսում ենք, ես ինչ որ հիմա խոսում եմ, կարդում եմ Աստծո խոսքը։ Այսինքն սա պիտի մենք ընդունենք։ Եթե մենք ուզում ենք հոգևոր աճ ունենալ, որ ուզում ենք մենք ավելի խորանանք Աստծո խոսքի մեջ, եւ բացվի մեզ այս Աստծո խոսքի մեծությունը, դու պիտի ընդունես այս մարդապետությունը, երկնքից եկած Քրիստոսի ասած առաքյալներով մարգարեներով խոսքի հիմքի վրա դրած մարդապետությունը, որը դա ճշմարտություն է, որը ընդունելով մենք պիտի աճենք, եւ դրա համար Տիմոթեոսին ասում է, որ դու լավ է որ այս վարդապետությունը պահես եւ ընդունես եւ սովորես։ Դրա համար Տիտոսի 1:9, տեսեք ինչ ասում։ Հաստատ բռնելով վարդապետության հավատարիմ խոսքը, որպեսի կարող է լավ ողջամիտ վարդապետությունով օդորել եւ հակառակ կեցողները հանդիմանել։ Ում են հանդիմանում։ Ով որ ուզում է խոսքը ծռի, ով որ ուզում է փիլիսոփայությունով քեզ համոզի, բայց դու այդ վարդապետությունը հաստատ բռնի եւ երբեք ուրիշ խոսքեր մի ընդունի։ Սա էլ ասել ու աղոթել։ Երկրորդ թողանու առաջ գրքի 1:9-10 խոսքեր են կարդալու։ Առաջին թողանու, հետո երկրորդ թողանու, 1:9-10 խոսքը։ Ամեն ով որ հանցանքը գործե ու տեսեք ինչ ա, ու Քրիստոսի վարդապետության մեջ չի կենալ, անիկա աստված չունի։ Նայեք ինչ ասում, ես հիմա ես չեմ ասում, սա ասում Աստծո խոսքը։ Անիկա որ Քրիստոսի վարդապետ, այսինքն երբ երկնքի եկած խոսքը չունի, երբ որ առաքյալների հիմքի վրա հաստատված խոսքը չունի, նա Քրիստոսի վարդապետությունը չունի։ Եվ ինչ ասում, նա աստված չունի։ Ան որ Քրիստոսի վարդապետության մեջ չի կինել, անիկա հայտ հերոսը։ Ան որ Քրիստոսի վարդապետության մեջ կգենա, անիկա հայրն ունի, որդինալ, եթե մեկը գա ձեզի այս վարդապետությունը չբերես, անիկա ունելի տեղ ունի ընդունեք։ Ես վերջերս այդ սուտ վկաներից եկել էին, ես տունը չեմ եղել,
Լսեն ասեմ ու ապտեմ։ Կինս ասեց մեկ եկելա եւ ցենց ասել։ Եթե ձեր ամուսինը ճիշտ ասի, ես կընդունեմ։ Ես ասի նրանք չեն ընդունի։ Նրանք եկել են որ քեզ խափեն։ Երբ որ այդ օր եկավ, եկավ մեր տուն, գրքի գիրքը բացեց, ասի ես քեզ մի բան ասեմ։ Քո հավատքը ինչի համար, ասում որ ես երկրի վրա ապրեմ։ Այսինքն ասի դու երկինքի հետ գործ ունես։ Չէ, ասում ես պետք չի երկինքին ստեր լալ։ Ասի ես քո հետ գործ ունեմ։ Բայց մի բան եմ ասում։ Երբ քո հայտնվես դժողքում, ծիծաղի բաժնա, որտեղ է գրած դժողքը, Աստված սերա, բայց Աստծո վարդապետություն Հիսուս Քրիստոսն ասել։ Շատ է գրած։ Ավելի շատ գրած է դժողքի մասին, քան թե դրախտի մասին, որ ուշադրություն դարձնենք, ավելի շատ դրա մասին։ Այսինքն դրանք ովքեր որ չեն ընդունում, ասածս ի՞նչ ան։ Նրանք չեն կարող ընդունել, որտեղ դրանք երկնքի հետ, դրանք չունեն վերստին ծնունդ։ Իսկ եթե մեկը վերստին ծնունդ չունի, նրա հետ գլուխ տվել են անիմաստ։ Ինչ համար, որտեղ հակա նրանց երկնքի մասը, դու չես կարող ծնես։ Դա միայն եթե Սուրբ Հոգի գալով նրա մեջ պիտի բացել բոլորը։ Մեզ դպրոցում են սովորեցը, թե համալսարանը, թե գյուղապետն է սովորացրել։ Մեզ Սուրբ Հոգի գալով մեր վրա, վերստին ծնունդը մեզ բացվելա, բացվելա երկնքի գաղտնիքները, բացվելա ճշմարիտ վարդապետությունը, բացվելա Քրիստոսի սերը, բացվելա հարության զորությունը։ Դա միայն Սուրբ Հոգին կարող է։ Իս Սուրբ Հոգին առանց վերստին ծնունդ ունեցող չի կարող այդ գործը անել։ Տիրոջ անունով բարավ կամ մտավ։